Այստեղ Ալիևին պետք էր, որ պարտադիր երկու դիվերսանտ մարտասպանները հասնեին միջև փետրվարի 7-ը, միջև Արդայի ընդդրությունը լինեին այնտեղ եւ ինքը կարողանար դրանց միջոցով որոշակի մանիպուլյացիաներ անել։ Իսկ այս 26-ը շատ երկար ժամանակ մնացել էին այնտեղ ու որևէ մեկը իրանք չէր հիշում, վերջի անգամ երևի գերիներին հիշեցին այն ժամանակ, երբ որ ընդդիմության ճանապարհն էին ուզում փակել Հռոմի կամուրջի մոտ։ Այդ բոլոր գերիներին ուղղակի խնդրում եմ, նաև հորդորում եմ, տղեք, ես հասկանում եմ, որ ձեզ ուղղակի տարե կներեք Փարիզ համար պաստավկա էին արել, այդ դուք շատ բան ունեք ապացուցել, ես գիտեմ, որ դուք փակվում եք, բոլորով ունեք հստակ պայմանավորվածություն հետ վերադառնալուց հետո որոշակի բան ապացուցելու համար, ոչ մի դեպքում չերք մտեք։ Իսկ ԿՊ-ի մասին չեմ խոսում, որովհետև ԿՊ-ն հայրենիք չունի, ԿՊ-ն ընդամենը ունի մոլուցք հարստանալու։ 23 թվականին մենք կործրեցինք ամենակարևոր բանը, կործրեցինք Արցախը։ Ես հուսով եմ, որ 24 թվականին մենք Սյունիք չենք կործրել, օրինակ։ Գեղարքունիք չենք կործրել։ Իսկ ինչ որ բարեմաղթանք չկա։